Չնայած Երևանում այսօր կրկին առաձյուն տեղաց, բայց նախատեսված ստուգողական հանդիպումը կայացավ ու ավարտվեց ազգային պատանեկան թիմի վստահ հաղթանակով 4-1. Մինչև 17 տարեկանների հավաքականի գլխավոր մարզիչ Ռոման Սիմոնյանը առաջին անգամ հնարավորություն ունեցավ խաղի ընթացքում հետևելու նորեկների գործողություններին, չնայած հանդիպումից հետո նշեց, որ վերջնական կարծիք արտերկրից ժամանած ֆուտբոլիստների մասին հնարավոր կլինի կազմել միայն ուսումնամարզական հավաքի ավարտից հետո։ Խաղով չեմ կարող ոչինչ ասեմ, բայց շատ լավ տպավորություն թողեցին բոլոր ֆուտբոլիստները հրավիրված։ Հրավիրվել 24 ֆուտբոլիստ, լավ տպավորություն են թողել մեր վրա։ Նշված 3 ֆուտբոլիստները՝ կիսապաշտպան Ֆորման Մելքոնյանը, պաշտպան Դավիթ Մալխասյանն ու դարպասապահ Անատոլի Այվազովը, հանդիպումից հետո զրուցեցին լրագրողների հետ։ Մելքոնյանը հանդիսանում է իսպանական Սևիլյայի երիտասարդական կազմի ֆուտբոլիստ։ Լսելով ծանոթ Բարբարա, հետաքրքրվեցին. Գյումրեցի ես, Ֆորմանը անմիջապես ճշտեց մեզ, Լեննականցի։ Փոքր ժամանակ մեր թաղը վեց տարգանոցի ֆուտբոլ խաղալով, հետո ընկերոջ միջոցով խոսացին, մետա 10 տարեկաները փորձեն էր Սևիլյայի մեջ, ու հետո վերցերին, ու ես արդեն 5 տարի է Սևիլյայի մեջ խաղամ։ Ամենառաջինը տեխնիկան է ընդեղ լավը ու ֆիզիկական, ու արագ խաղան։ Ռոման Սիմոնյանը առավել շատ խնդիրներ ունեցող գոտին նշեց պաշտպանությունը։ Հենց պաշտպանությունում է հանդես գալիս Մարսելի Օլիմպիկի ֆուտբոլիստ Դավիթ Մալխասյանը, ով սկզբում զգուշացրեց, որ հայերեն այնքան էլ լավ չի խոսում։ Բուջուր կոմանդի մեջ էի խաղում ու մարտիկ Երևանում։ Հա։ Հետո գնացի Ֆրանսիա, Մարսելում։ Քան տարեկան էի։ 6 տարեկան երևի։ Ու սկսա այնտեղ խաղալը, հետո գնացի Օլիմպիկ դե Մարսեյ, 8 տարի այնտեղ խաղում ու լավ անցնում։ Իմ երկիրն է, ուրախ եմ, որ այստեղ կխաղամ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնեմ իմ մարզիչներին, ընկեր Մեսրոպյան և ընկեր Սիմոնյան, որ հոս բերեցին ինձ։ Մոսկվայի Լոկոմոտիվի 1996 թվականին ծնված թիմի դարպասապահ Անատոլի Այվազովը մինչ այս հավաքն էլ հրավեր ստացել էր Հայաստանի պատանեկան հավաքականից, սակայն խնդիրներ ունենալով ռուսական թիմի մարզչական շտաբի հետ չէր կարողացել մասնակցել դրանց։ Ну начинал я в 6 лет в городе Владикавказ, где я попал в местную школу, ну Спартак. С отцом пришёл, там занимался 6 лет ещё. Потом с командой попали на чемпионат России, где заметили селекционеры команды «Локомотив», и через месяц буквально я уже пришел в школу «Локомотив». Там где-то полгода не складывалось, вообще не играл даже, ни одного матча не выходил. Но потом тренировался, старался, и получилось выбиться в состав. Получал не впервые, как бы там раньше просто были проблемы с руководством, не получалось. Да, там тренера не отпускали, сейчас вот получилось уже более-менее. Начинают отпускать, как бы вот так пришел первый раз. Как бы. Для меня это честь, как бы играть за сборную. Ну, как и для любого игрока, мне кажется. Մինչև 17 տարեկանների հավաքականի այս տարվա ծրագրերը հիմնականում կապված են սեպտեմբերին Սերբիայում կայանալիք Եվրոպայի առաջնության ընտրական փուլի հետ։ Նախապատրաստվում ենք ապրիլի 27-ից մայիսի 3-ը Ղազախստանում միջազգային մրցաշարին։ Հիմնական մեր նպատակը Եվրոպա առաջնության մասնակցենք սեպտեմբերի 25-ից 30-ին, որը կայանա Սերբիայում։ Շատ ուժեղ հավաքական թիմեր են ընդդեմ հավաքված, մեր հետ խմբում Հունգարիայի հավաքականն է, Թուրքմենիայի և Ղազախստանի։ Շատ ուժեղ թիմեր են, դա էլ մեր համար լավ փորձ կլինի։